փուչիկ նոտ բարձրացավ թե չէ, նա իրին աչքը չի թարթի։ Կարևոր է, պետք է քամու արագությունն ու ուղղությունը որոշի, հետո նոր օդապարիկը երկինք բաց թողնի։ Զբոսաշրջիկները Հայաստան այցելեն թե չէ, անպայման օդապարիկ պիտի նստեն։ Թռիչքի վայրն էլ հայտնի է, Գառնի։ Նա իրին վիճակագրական տվյալներ էլ ունի։ Հայաստան այցելող զբոսաշրջիկների 20%-ը օդապարիկով թռչելու սիրահար է։ Հարթավայրերում օդապարիկով օդ բարձրանալն այդքան էլ հետաքրքիր չէ։ Զբոսաշրջիկները սարերն ու ձորերն են նախընտրում։ Դրա համար էլ Հայաստան են այցելում։ Նույն արտասահմանցի օդաչուները, որ գալիս են ստեղ մասնակցում են ինչ-որ ֆեստիվալների, ինձ համար բավականին բարդ է, որ ձմռանը ամսական 10-ը, ամռանն էլ գրեթե ամեն օր նա իրին զբոսաշրջիկների ու տեղացիների է օդ բարձրացնում։ Պատվիրատուների մեծ մասն աղջիկներ են, նրանք խիզախ են ու անվախ։ Տղաները օդապարիկով նախընտրում են թռչել իրենց ապագա հարսնացուին առաջարկություն անելու համար։ Նա իրին հաշվում է, շուտով հազարի սահմանը կհատի իր օդապարիկային թռիչքներով։ Այդ ընթացքում տասնյակների հասնող ամուսնական առաջարկությունների է ականատես եղել։ Սկզբից 500, հետո 850 մետր բարձրացավ օդապարիկը։ Նայրին 5 րոպե ընթացքում զեկուցում ու տեղեկանում է։ Ինքնաթիռներ կան օդում, բարձրությունը որքան պահի, որ անվտանգ թռիչք իրականացնի։ 200-ը պետք է բարձրանա, որքի մասնա։ Կեսը պետք է։ Չէ, ավել, ավել։ 1000 եւ 1000 պլյուսով, այդ արդեն կախված տեսնենք ինչ ուղղություն ու ինչ արագություն կունենանք։ Օդ բարձրանալու համար եղանակային բարենպաստ պայմաններ են պետք։ Ներքևում թույլ, երկնքում ուժեղ քամի։ Քաղաքում թռչելու համար թույլ, իսկ քաղաքից դուրս գալու համար ուժեղ քամի էր հարկավոր։ 1 ժամ ու կես թռիչք։ Օդապարիկի անձնակազմը հայտնվեց Զովունի համայնքում։ Բնակիչները ներքևից էին օդապարիկի կոորդինատներին հետևում։ Մոտեցան ու շնորհավորեցին։ Թռիչքը բարի էր, հետաքրքիր արարողակարգ նաև պատվոգրերի հանձնում խիզախներին։ Նայիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։